Հայաստանի Հանրապետության Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղղում եմ Արեթ Միրզյանին, արտաքին գործերի նախարարին. Պարոն նախարար, մենք գիտենք, որ վերջերս Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովը հայտարարություն էր արել Արցախի հայ պատմամշակութային կոթողները իբր աղվանական ներկայացնելու և վերջներս հայկական ինքնությունը խեղաթյուրելու նպատակով աշխատանքային խմբի ստեղծման մասին։ Ես կխնդրեի, որպեսզի դուք անդրադառնայիք այս հարցին, ինչպես նաև, եթե երկու հարց, եթե ես չեմ սխալվում, փետրվարի 4-ին տեղի ունեցել հերավար հանդիպում, որտեղ որ քննարկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի այցը Երևան և Բաքու, կխնդրեի, որպեսզի հանրությանը տեղեկացնեիք մանրամասներ այս մասով։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Արտգործ նախարար Արարատ Միրզյանը։ Հարգելի Տիկին Ղազարյան, կարծում եմ նկատել եք, որ արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է արել այս կապակցությամբ Ադրբեջանի մշակույթի նախարարի դիրքորոշման և մտադրության կապակցությամբ, և այդ հայտարարության մեջ մենք խստորեն դատապարտել ենք այդ մոտեցումը, մեր կարծիքով սա ևս մի վկայություն է այն բանի, որ փորձ է արվում ուղղակի ջնջել հայ ժողովրդի ներկայության հետքերը Լեռնային Ղարաբաղում և ընդհանրապես պատմական հայրենիքում, և այստեղ թերևս իրավացի են պնդումները այն մասին, որ սա տարիներ շարունակ տևած հայատյացության և էթնիկ զտումների քաղաքականության մի դրսևորում կարող են լինել։ Կարող եմ ասել, որ այս պահին այստեղ բացի նշվածի հարկեսա նաև մարտահրավեր է արդարդացյան միջազգային դատանի համար և հրատապ միջոցներ կիրարելու վերաբերյալ 2021 թվականի դեկտեմբերի 7-ի դատանի որոշման առումով, որտեղ շատ հստակ ասվում է այդ վճռի մեջ, որոշման մեջ, հորդորվում է, պարտադրվում է Ադրբեջանի իշխանություններին կանխել և պատժել վանդալիզմի և պղծման դեպքերը ուղված հայկական մշակութային ժառանգության, կրոնական ժառանգության, այդ թվում եկեղեցիների, այլ պաշտամունքների վայրերի, հուշարձանների, տեսարժան վայրերի դեմ, և այստեղ դատարանը թերևս Ադրբեջանը պիտի կատարի դատարանի վճռով իր վրա դրված պարտավորությունը։ Պիտի ասեմ նաև, որ այս պահին այստեղ հրամայական է դառնում ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջամտությունը, և մենք ողջունել ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատող առաքելություն, տարածաշրջան գնահատող առաքելություն ուղարկելու մտադրությունը, և կարծում եմ, որ այժմ, այո, պայմանավորվածություն է այդ մասին, մտքեր են փոխանակվել նաև փետրվարի 4-ին, հստակ ժամկետներ, հստակ պայմանավորվածություններ չկան, բայց կողմերը վերահաստատել են կարևորությունը այդպիսի այդ տարածաշրջան ունենալու, և հիմա այս հայտարարությունից հետո մենք ևս մեկ անգամ դիմում ենք արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ին, և նաև նախատեսում ենք ոչ առցանց հանդիպումներ քննարկելու այս հարցը։ Մի կարևոր նրբերանգ կա, ուզում եմ ավելացնել, որ մեր պատկերացումներով այդ այցը պիտի տեղի ունենա 1954 թվականի Հաագայի զինված ընդհարումների դեպքում մշակութային ժառանգության պահպանման վերաբերյալ կոնվենցիայի սահմանած սկզբունքներին համահունչ։ Համեցեք։ Պարոն Միրզյան, վստահաբար քաջադեղյակ եք նաև, որ նախորդ տարի հոկտեմբերին և այս տարի նախորդ շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ընդունված բանաձևերում նույնպես արտահայտվել է կեղծ աղվանական մշակույթի այս ներմուծման գործընթացը Ադրբեջանի մոտ վարվող, այսինքն սա նաև գնահատական է ոչ միայն հայկական կողմի, այլ միջազգային հանրության։ Մենք ինքներս որպես խորհրդարանական դիվանագիտության գրողներ լավագույնս փորձում ենք կապ հաստատել մեր գործընկերների հետ, որպես բարեկամական խմբի ղեկավարներ և այլ բոլոր ֆորմատներից, ես վստահ եմ, օգտվում են նաև մեր խորհրդարանական դիվանագետ մեր գործընկերները, և ես թույլ կտակ ասեմ, որպես խորհրդարանական դիվանագիտության կրող պատրաստ ենք աջակցել Արտգործ նախարարությանը պաշտպանելու հայ պատմամշակութային հուշարձանները Լեռնային Ղարաբաղում, և կուզեի, որպեսզի նաև
Duc arăcărcii de hertin, te înțepes că roken că ajacțel aș corsen. Tătșin vor pusi aveli arag corsen, vor vite agen haite vor merie că hertineri îți găcere grătunere ori din tătșcom o haki an haite anume da antulă trelie ief pentru că arag corsel aș contextul. Շատ ողջունում եմ եւ խրախուսում եմ Հարգելիքին Ղազարյան ձեր պատրաստակամությունը ամբողջ ուժով լծվելու այս չափազանց կարևոր գործին։ Ուզում եմ նաեւ արտաքին գործերի նախարարության անունից հավաստեմ, որ մենք եւս մեր կողմից պատրաստ ենք անել առավելագույնը, որպեսզի ձեր խոսքում, ձեր կոնտակտներում, այսինքն խոսքը հնարավորինս առավելագույնս հիմնավորված լինի եւ ճիշտ շեշտադրումներով լինի, ինչպես ձեզ, այնպես էլ ընդհանրապես բոլոր խորհրդանական գործընկերներին։ Ես մի անգամ եւս ուզում եմ վերահաստատեմ, որ խորհրդանական դիվանագիտությունը չափազանց կարևոր գործիք է եւ չպետք է թերիկ իրարվի։